այսօր մեզ է միացել ազգային ժողովի նախկին պատգամավորանի Սամսոնյանը, բարևձեզ։ Բարևձեզ։ Երկու կարևոր հանգամանքի վրա նախուշադրություն ձևեռենք և հետո կմտնենք հայկական Հայաստանը վերաբերող խնդիրներ։ Նախ, ինչ է սպառնում մեզ մեր ձևոր արևելքից։ Մեր ձևոր արևելքը մեր տարածաշրջանին շատ մոտ է և հաշվի առնելով, որ գլխավոր դերակատարներից մեկը Իրանն է այս ամբողջ կոնֆլիկտում և թիրախը Իրանն է, այդ իսկ պատճառով մենք որևէ սցենար չպետք է բացառենք, ճիշտ է այս էսկալացիան ինքը ունի անուղակի ազդեցություններ տարածաշրջանի վրա, հա, խորանում են Իրանի նկատմամբ սանկցիաները, կարող են խորանալ, կարող են այլ տեղաշարժեր լինել, բայց նաև մենք պետք է դիտարկենք ուղիղ հակամարտության տակ պատերազմի սցենարը, որը կարող է շատ լուրջ խնդիրներ ստեղծել մեր տարածաշրջանում, առանց այդ այդ կարող է տեղի ունենալ Ադրբեջանի տարածքից, այսինքն նախկին այն տարածքներից, որտեղ հրեական, իսրայելական հենակետեր են հայտնվել։ Իրանի պաշտոնյաները հայտարարել են, որ մենք կարող ենք նաև դիտարկել պատիժը, որը պետք է իրենք պատասխանեն Իսրայելին, մենք կարող ենք դիտարկել նաև այլ տեղերում իսրայելական ռազմական կառույցների վրա, կառույցները թիրախավորելով, և այո, այդպիսի մի կառույցներից մեկը նաև գտնվում է Ադրբեջանում Իրանի հարևանությամբ։ Եվ պետք է մի բան նկատ առում անեմ, որ Ղարաբաղյան ամբողջ պատերազմի ընթացքում Իրանը ունեցել է այն մտավախությունը, որ չնայած ուղիղ կերպով Հայաստանին չի պաշտպանել, պաշտպանել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց Իրանը ունեցել է այն մտավախությունը, որ դա դառնալու է պլացդարմ իսրայելական ընդդեմ Իրանի։ Եվ հիմա դրանով է պայմանավորված Իրան-Ադրբեջան հարաբերությունը։ Ես կարծում եմ այո, այդ հարաբերությունները, որքան էլ դրանք կառուցողական թվան, ունեն շատ-շատ խնդիրներ, որովհետև Ադրբեջան և Իսրայել հարաբերությունների թուլացում մենք դեռ չենք նկատում, և քանի որ թշնամական գործողությունները կարող են խորանալ, բնականաբար Ադրբեջանը ևս կարող է խնդիր լինել, որպես թշնամի դիտարկվել Իրանի համար։ Իսկ ինչ է սպառնում մեր տարածաշրջանին, մասնավորաբար մեզ, ռուս-ուկրաինական ճակատից, հաշվի առնելով այն ամեն ինչ հիմա տեղի ունենում։ Ռուս-ուկրաինական պատերազմից մեզ արդեն այն ինչ սպառնում էր, սպառնացել է, դա Ռուսաստանի ուշադրության և ռազմավարական ազդեցության թուլացումներ այս տարածաշրջանում, հետևաբար դրանով պայմանավորված նաև մեր դաշնակցական հարաբերությունների խնդիրները, բայց ես ռուս-ուկրաինական այս վերջին իրադարձությունների շուրջ չեմ շտապի որևէ ենթադրություններ անել, որովհետև վերջին անգամ 1943 թվականին 900,000 ձեռքով Հիտլերն է մտել Կուրսկ և չի հասել տեղ, այսինքն Ռուսաստանը հնարավոր է արագ ինչ-որ անակնկալի բերել և մտնել տարածքով է, ասել հնարավոր չէ մտնել ՌԴ տարածք, բայց մտնել և մնալ և պահել այսա խնդիր է, և մենք սա պետք է հաշվի առնենք ու չշտապենք սա ընդունել որպես ռուս-ուկրաինական հակամարտության մեջ ուկրաինացիների հաջողություն։ Շատ բարի, ինչու է լռում ՀԱՊԿ-ը, կարևոր հարց է, չէ, մեր խնդիրների կոնտեքստում, եթե ՀԱՊԿ-ը երբեք չի խոսել այս ընթացքում, ինչ որ տեղի է ունեցել իր, այսպես ասած, ազդեցության գոտում, ՀԱՊԿ-ում եղել են քննարկումներ, բայց ՀԱՊԿ-ը այնպիսի ակտիվությամբ, ինչպիսին ՆԱՏՕ-ն է օրինակ ցուցաբերում, այդպիսի ակտիվություն չի ցուցաբերել, որովհետև ՀԱՊԿ-անդամ երկրները ևս ունեն շատ միմյանց միջև առանձին փող հարաբերություններ, և այդ հարաբերություններից ելնելով ես կարծում եմ, որ այնտեղ միանշանակ չէ, էլի որևէ իրադարձությանը… Անգամ հայտարարություն տարածել է, ինչպես ասենք Հայաստանի դեպքում։ Այո, և մենք պետք է մի բան հաշվի առնենք, որ ՀԱՊԿ-ը դա Ռուսաստանն է։ Այսինքն Ռուսաստանը խոսում է, հետևաբար ՀԱՊԿ-ի խոսալու իմաստը չկա։ Ես դիտարկում եմ ՀԱՊԿ-ը որպես կառույց, որտեղ այդ երկրները հայտնվել են ոչ թե գործընկերության համար, այլ պարզապես Ռուսաստանի հետ քիչ թե շատ նորմալ հարաբերություններ պահելու և Ռուսաստանից սպառնալիքը չեզոքացնելու համար։ Այդ իսկ պատճառով Ռուսաստանը լավ գիտի դրա մասին, այդ իսկ պատճառով որևէ ակնկալիք ՀԱՊԿ-ի երկրների նկատմամբ չունի։ Եվ նաև ամոթ է, ես կարծում եմ, Ռուսաստանի պատվին համար պատիվ չի բերում Ռուսաստանին ունենալով այդքան, համենայն դեպս խոսելով այդքան ռազմական հնարավորությունների ներուժի մասին, ինքը դիմի ՀԱՊԿ անդամ երկրներին, այն դեպքում, երբ որ ընդամենը 35 կիլոմետր են խորացել իր տարածքում։ Հ
Հենց այս փուլում դա հատուկ եմ շեշտում, Թոյ Օկլարը հիշում է արցախցիների վերադարձի մասին։ Ինչ որ բան կա խորքում դրա։ Այո, խորքում դա Ադրբեջանի հեռահար նպատակներն են, որոնք Ադրբեջանը շարունակում է լոբինգ անել միջազգային հարթակներում։ Դա Կլարը սպասարկում է լոբինգը։ Այո, Կլարը վաղուց է սպասարկում Ադրբեջանի լոբինգը, ես դրա մասին խոսել եմ մի քանի անգամ, նույնիսկ կոչ եմ արել իշխանություններին, որպեսզի իրենք պերսոնա նոն գրատա հայտարարեն Կլարին, որովհետև դրանից առաջ ևս եղել են հայտարարություններ, որոնք եղել են կոնկրետ ադրբեջանամետ, այդպիսի հայտարարություններով գործիչը չէր կարող օբյեկտիվ մոտեցում ցուցաբերել երկու հակամարտող կողմերի նկատմամբ։ Եվ այս դեպքում այո, Կլարը սպասարկում է ադրբեջանի լոբինգը առայն, որ Հայաստանում ուզում են վերադարձնել ադրբեջանցիներին իրենց էթնիկ իրավունքները պաշտպանելու համար, արցախցիներին վերադարձնելու քողի տակ։ Այո, իհարկե, իրենք շատ լավ գիտեն, որ արցախցիները Ադրբեջան չեն վերադառնա, միգուցե կլինեն մարդիկ, ովքեր կուզեն վերադառնան, բայց մասսայական վերադարձ չի լինելու, մենք գիտենք ինչ պատճառներով, չխոսենք դրա մասին, բայց Ադրբեջանը շատ հանգիստ կարող է գումար տալ, փող տալ իր քաղաքացիներին եւ ասել գնացեք Հայաստանում ապրեք, ընդ որում սիրով կգան Հայաստան, իմանալով թե ինչ բարքեր են Ադրբեջանում եւ ինչ բարքեր է Հայաստանում։ Այսինքն կարող է նույնիսկ Հայաստանը ինչ որտեղ նաև իրենց դրակ թվալ։ Այսինքն այս խնդիրը շատ հեռահար նպատակ ունի եւ Ադրբեջանի հաշվարկներն էլ նաև այն է, որ մեր բնակչությունը գնալով նվազում է։ Իսկ Ադրբեջանի բնակչությունը վերջին տարիներին աճել է եւ այդ տեմպերի տակ մի օր կհայտնվենք Հայաստանում, որտեղ հայ չի մնացել, բայց ապրում են արդեն ադրբեջանցիներ։ Հա։ Եթե Թոյ Օկլարի լոբինգ աշխատի, իհարկե, հա, բայց դա ընդամենը մեկ մարդ է, ավելի լուրջ է մի Թոյ Օկլարը չէ։ Այդ մի մարդը Եվրամիությունն է ներկայացնում ամբողջ հարավում։ Ինքը կարող է վաղը չլիներ, բայց խնդիրը նա է, որ մարդկանց միջոցով ինստիտուցիոնալ է աշխատում Ադրբեջանը, այսինքն եթե Թոյ Օկլարին եկավ փոխարինող ինչ-որ մեկը, իրենք նույնքեր փորձելու են ազդել այդ գործի վրա։ Շատ լավ են աշխատում։ Ինչպես եղել է մինչև այդ, հա։ Հիմա ձեզ համար ինչքանով էր անակնկալ ապաշրջապակման վերաբերյալ այդ հոդվացի դուրսմղումը բանակցային փաստաթղթից։ Այո, միգուցե անակնկալ էր այն առումով, որ վերջին ամիսներին, ամենայն դեպս պետք է ասեմ, պատերազմից հետո, հա, այսպես ասեմ, Ադրբեջանը անընդհատ խոսել է, եւ Ադրբեջանը եւ Թուրքիան անընդհատ խոսել են Զանգեզուրի միջանցքի մասին, բայց միևնույն ժամանակ հասկանալով նաեւ ընդհանուր բանակցող կողմերի մարտավարությունը, ես հասկանում եմ, իդեպ սուտ է տարածվում, որ Ադրբեջանը հրաժարվում է Զանգեզուրի միջանցքից, այդպես է ներկայացվում, բայց չկա նման բան, Ադրբեջանը չի հրաժարվում Զանգեզուրի միջանցքից, պարզապես այս փուլում նշանակում այդ կետի հանել։ Ես կարծում եմ արևմուտքը ճնշումներ է գործադրում Ադրբեջանի վրա շուտափույթ կնքելու խաղաղության պայմանագիրը, որը պայմանավորված է մասնավորապես ԱՄՆ, այո, որը պայմանավորված է նաև ապագայում առաջիկայում ԱՄՆ նախագահական ընտրությունների հետ, այսինքն իրենք չգիտեն ինչ պետք է լինի, եւ դեմոկրատները ուզում են այստեղ այս տարածաշրջանում ունենալ հաղթանակ խաղաղության փաստաթղթի տեսքով, բայց պետք է նշեմ, որ սա այնքան էլ ուրախալի լուր չէ այն իմաստով, որ եթե գլխավոր, այո, որ եթե գլխավոր հարցերը փաստաթղթում, իրավական փաստաթղթում չեն ներառվում եւ լուծում չեն ստանում, այդ փաստաթղթը լինելու է շատ խոցելի։ Եվ հատկապես որ հիմա աշխարհակարգի այս իրողություններով որևէ իրավական փաստաթուղթ չի աշխատում, ընդհանրապես միջազգային իրավունքը չի աշխատում։ Ամեն դեպքում փաստաթղթի կշիռը փոխվում է այդ։ Այո, եւ մյուս իմաստով նաեւ ՌԴ-ի գործոնը դուրս մղել է։ Այնի փոխհամաձայնությամբ է արվել, թե զիջում է Հայաստան, ինչպես ներկայացվում է քաղաքական որոշեցույթում։ Որ Ադրբեջանը մեզ զիջում է։ Չէ, որ Հայաստանը զիջում է անում Ադրբեջանը։ Որ հարցում, Զանգեզուրի միջանցքի սարեցնում է այդ հարցը։ Սարեցնում է Հայաստանը, հանում են այդ հարցը փաստաթղթի։ Դա տրամաբանական չէ, որովհետև Հայաստանի համար այդպիսի հարց չի եղել, որ ինքը սարեցնի։ Հայաստանի համար եղել են կոմունիկացիաների ապաշրջապակման հարցեր, հա։ Այստեղ մենք այսինքն այդ հարցի պահպանելը Հայաստանի համար շահեկան էր։ Ու շահեկան էր այնքանով, որքանով իրեն կոմունիկացիաների վերաբացում այս այ շահեկան էր անքանով, որքանով իրեն կարող էին խաղաղության խաչմերուկը լոբինգանել եւ հասնել խաղաղության խաչմերուկի, ոչ թե Զանգեզուրյան միջանցքին։ Հիմա եթե կնքվի որևէ փաստաթուղթ եւ այդ հարցը դուրս, այո, եւ այդ հարցը դեռ դուրս չի եկել, այդ փաստաթուղթը լինելու է շատ խոցելի։ Ես կարող եմ ասել, որ միայն այն դեպքում մենք կհավատանք, որ Ադրբեջանը հրաժարվում է այս հարցից,
Եթե հիմա Ադրբեջանը եւ Հայաստանը փոխադարձ համաձայնությամբ դուրս գան նոյեմբերի 9-ի փաստաթղթից եւ Ադրբեջանը դա չդիտարկի Հայաստանի կողմից որպես ագրեսիայի ակտ կամ պատերազմի առիթ։ Այսինքն այս դեպքում, քանի որ իրավականորեն այդ կետը նշված է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, եթե հրաժարվում է, ուրեմն նաեւ պետք է ոնցոր հրաժարվել այն իրավական փաստաթղթից, որտեղ դա նշված է, բայց իհարկե չի հրաժարվում, սա մարտավարական քայլ է, որովհետև Ադրբեջանը ունի շատ-շատ պահանջներ, անընդհատ ճնշում է գործադրու, եւ ըստ ինձ Հայաստանը ասել է հետեւյալը, որպեսզի պահանջները շատ են, հա, սահմանադրություն, փոքր դելիմիտացիա, Զանգեզուրի միջանցք, որպեսզի մենք հասնենք փաստաթղթի այդ կնքմանը, գոնե ինչ-որ բանից այս պահին պետք է հետ քաշվել։ Հիմա հետ են քաշվել դրանից, բայց օրինակ սահմանադրության փոփոխությունը շարունակում է մնալ արդիական, եւ ես ոնց հասկանում եմ, մեր իշխանությունները դա չեն բացառում։ Այո, չեն բացառում, բայց երբ։ Ժամկետների առումով ես կարծում եմ Ադրբեջանը կարող է ասել, բայց եթե ուզում են այս տարի կնքել խաղաղության փաստաթուղթ, այո, դա պետք է անեն օրինակ Աշնանը, բայց դա արդեն ժամկետները շատ սեղմ են եւ հնարավոր չէ։ Չհամաձայնեցված է մնում նաև սահմանազատման սկզբունքներն ամրագրող կանոնակարգը, այստեղ էլ համաձայնության չեկան Բաքուն եւ Երևանը, փոխվարչապետերի հանձնաժողովների մասին է խոսքը։ Այո։ Սահմանազատման։ Այո, երկար ժամանակ է, որ գործընթաց չկա, այսինքն սահմանափակվեցինք միայն Տավուշի այդ հատվածով, եւ սա գալիս է փաստելում էր այն մտահոգությունները, որ մենք բարձրաձայնում էինք այն առայն, որ Ադրբեջանը նախ եւ առաջ խնդիր է դրել ուղակի մեր Տավուշում մեր ռազմավարական դիրքերից մեզ զրկելու, այսինքն մեր թիկունքը թույլատնելու, եւ եթե այդ պրոցեսը շարունակական էր եւ այդ պրոցեսում խնդիր չկար, մենք հիմա պետք է այդ տեսնենք նաեւ սահմանագծված հատվածներ այլ տեղերում, կամ մենք պետք է տեսնեինք, որ Ադրբեջանը դուրս է գալիս մեր օկուպացված տարածքներից, բայց գործընթացը կանգ է առել։ Միշտ դա շատ կարևոր հարց է, եւ ոչ ոք չի խոսում այդ մասին այսօր։ Օկուպացված տարածքներից, որտեղ ոչ մեկին ձեռնտու չէ։ Խոսել։ Այո։ Հատկապես իշխանությունների համաձայնել, որ զինվոր ադրբեջանցի զինվորը մնա այդ հատված։ Գիտեք, ես մեր իշխանություններից սպասելիք չունեմ, որովհետև այսօր մեր իշխանությունները իրենք ուղղակի դիտողի դերում են, հա։ Ես պրոակտիվ դիվանագիտություն եւ քաղաքականություն իրենց կողմից այլևս չեմ տեսնում։ Աշխարհում մեր համար մեր տեղը որոշում են Բրյուսելը, Վաշինգտոնը եւ Մոսկվան, ինչ որոշեն մեզ համար, մենք էլ կանենք, որովհետեւ մենք պլան չունենք։ Մենք պլան չունենք, իսկ երբ որ դու պլան չունես, դու նայում ես, թե ով ունի պլան քո համար, ասում ես, թե լավագույնը կընտրեմ այդ պլանից, հա։ Բայց դա իհարկե սխալ է, եւ դա տանում է ոչ մի տեղ, ու մի օր մենք նորից կանգնելու ենք քննքի առջև։ Անի, ձեր նշած Տավուշյան պրոցեսը բերեց ներքաղաքական ակտիվության։ Այո։ Ինչ տեսանք, տեսանք, հիմա գրեթե ոչինչ չենք տեսնում։ Ինչ փոխեց ներքաղաքական օրակարգում այդ շարժը։ Ներքաղաքական օրակարգում կարծում եմ պարզապես հնչեղություն տվեց Տավուշյան հարցին, այսինքն մարդիկ առայն որ կար միայն իշխանական պրոպագանդան, որ վերջապես մենք ունենալու ենք սահման, հա, եղավ նաև այլ պրոպագանդա, այլ քարոշություն, որ այստեղ այս համանազատման հարցում խնդիրներ կան, եւ սա մարդկանց ուշադրությունը այդ շարժման միջոցով սևեռեց դրա վրա։ Ներքաղաքական, բայց դա կա նաև բացասական կողմը, որովհետև հերթական անգամ մարդկանց բողոքը լիցքաթափվեց, այսինքն այն բողոքը, որը կարող էր գեներացվել եւ տալ արդյունք, հանգեցներ օրինակ իշխանապողության կամ ինչին, ես իրականում չեմ հավատում, բայց գոնե ընտրությունների, հա, արտահերտ ընտրությունների, այսինքն այնքան մարդ, որ հավաքվել էր, լրիվ հնարավոր էր, որպեսզի այդ հրապարակը ստիպեր իշխանություններին գնալ արտահերտ։ Շոկ տվեցին այդ հնարավորությունից, որը այդ նպատակը չէին դրել։ Այդ նպատակը չկար դրած, նպատակը ուղղակի որպեսզի Նիկոլ Փաշինյանը հանձներ իշխանություն, բայց դա սխալ նպատակ էր այն առումով, որ մենք մի անգամ արդեն 2021-ին տեսել էինք դա։
Այսինքն մի անգամ 2021-ին այդպիսի հարց դրվել էր, եւ այն ժամանակ ավելի սուր էր վիճակը, ավելի վատ էր վիճակը, եւ իշխանությունն էլ վստահ չէր իր հաջողության վրա, այսինքն եթե այդ իրավիճակում իշխանության հանձնում չեղավ գնացին արտահերտությունների, որը ավելի, որը իրական սահմանադրական եւ ճիշտ ճանապարհն էր, հիմա եւս այդպիսի իրավիճակ չէր կարող լինել, այսինքն այս իրավիճակում Փաշինյանը հաստատ իշխանություն չէր հանձնելու։ Սա շարժման սխալն էր, որը ես հասկանում եմ ինչու դրան հանգեց, որովհետև կային սխալ խորհրդատուներ եւ այդ խորհրդատուները ունեին այլ նպատակներ։ Ահա։ Այլ նպատակը ինձ հետ արկրեց։ Այլ նպատակը ես իրականում ինձ համար վերլուծելով այդ նպատակը ես հասկանում եմ այսպես, որ իշխանության առջև դրվեց, ստիպեցին Բագրատ Սրբազարյան իշխանության առջև դնել այնպիսի քննիր, որը չէր իրագործվելու, բայց դրա փոխարեն վերահաստատվելու էր եւ ուժեղանալու էր Փաշինյանի իշխանությունը։ Սա մեր խորհրդանական ընդդիմության խաղն է, քաղաքական խաղն է, որը մենք բազմիցս տեսել ենք։ Օկուտ իշխանություն։ Այո, օկուտ իշխանություն։ Որտեւ այնտեղ կան ապօրինի բռնագանձման գույքի հարցեր, կան քրեական գործեր, կա բիզնես։ Եվ էլի կան, եւ ակտիվանում է։ Ահագին կապեր կան, եւ այդ կապերը պետք է, եւ երկրորդը, որ նախորդնակին իշխանությունների համար շատ կարևոր է, որ կամ իրենք պետք է լինեն, կամ Փաշինյանը, եթե Փաշինյանը չի, իրենք էլ չեն, ուրեմն ոչ մեկ Հայաստանում իշխանություն չպետք է վերցնի։ Սա է ամենավտանգավորը, ապազգային ապապետականը, որը մենք ունենք եւ իդեմս իշխանության եւ իդեմս խորհրդանական ընդդիմության։ Լավ, այդ դեպքում հիմա մենք ականատես ենք լինում ձեր նշած գործերի ակտիվացման, ամեն օր այդպիսի հայտարարություններ են հնչում դատախազության կայքից, դա ինչի մասին է խոսում։ Դա պրոպագանդա է, որովհետև մարդիկ դեռ շարունակում են ունենալ այն բողոքը, որ այդ պողպատե մանդատը չաշխատեց, եւ իշխանությունը պետք է ինչ-որ մի բան անի, հա։ Մենք տեսանք նաեւ այդ գործերի կողքին շատ եւ շատ արդարացումներ։ Սերժ Սարգսյանը արդարացվեց, Ռոբերտ Քոչյանը, գլխավոր դերակատարները, մարդիկ լավ աչքը փակեին այն մյուս դերակատարների, բիզնեսմենների, չգիտեմ, մոնումենտում տուն ունեցողների վրա, բայց մարդկանց համար կարևոր էր, որ պատժվեին Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչյանը, եթե գլխավոր դերակատարներին չեն պատժել։ Մնացածին պատժելու են, իհարկե ոչ։ Այդ գործերով գալու են կամ ջենտլմենական պայմանավորվածության, կամ շատ գործեր կարճվելու են, որովհետև այսօր իշխանությունը արդեն այնպիսի սերտ կապերի մեջ է տարբեր կլանների, քրեական ենթամշակույթի։ Մենք փոքր երկիր ենք, էլի։ Եվ սա պետք է հաշվի առնել ու հասկանալ, որ այն ինչ օրինակ այսօր հայտարարում է կամ անում է դատախազությունը, դա ընդամենը մարդկանց համար տեսարաններ ապահովելու համար է։ Հիմա վերադառնալով շարժմանը, որ ծնվեց Տավուշից, երբեմն լսում ենք արտահայտություններ քաղաքական օրակարգը ակտիվացնելու, շուտով նոր շարժումը նոր ուժով շարունակելու մասին, կա այդպիսի հավանականություն։ Ես ոչինչ չեմ բացառում։ Եթե փոփոխվում է օրակարգը, եթե փոփոխվում է բովանդակությունը, եթե փոփոխվում է նպատակը, մարդիկ մնում են նույնը։ Մարդիկ էլ չեն կարող մնալ նույնը։ Բագրատ Սրբազարյանին հաստատ չեն կարողանալ գլխավոր դերակատարի, որտեղ այդ ամբողջը իր շուրջն է, բայց Բագրատ Սրբազարյանը պետք է հասկանա, եթե ուզում է շարժում ունենալ հաջողություն, այնտեղ կան իր շուրջը մարդիկ, ովքեր չպիտի լինեին։ Ու այդ մարդիկ արդեն հասցրել են ցավոք սրտի իրենց հետքը թողել շարժման վրա, եւ շատ դժվար է այլևս մարդկանց համոզել, որ կներեք այս մարդիկ, որ այսքան ամիսիմ կոգնեին, էլ իմ հետ կապ չունեն։ Այսինքն սխալը հենց հիմքից դրվեց, ինչի մասին մենք փորձում ենք շատ արագ ցոր տեղեկացնել, հա, խոսել, ասել, տեղ հասցնել Սրբազանին։ Բայց ինչև է, իր որոշումն է։ Բոլոր դեպքերում այս ընթացքում մարդիկ ատելության, քաղաքական գործիչների ատելության խոսքից նաև այլ խոսք լսեցի, ինչը կարևոր է։ Լավ, ավարտելով, միգուցե մենք գործ ունենք նախընտրական process-ի հետ եւ սխալ դիտանկյունից ենք նայում այս ամենը։ Ես չեմ բացառում, որ լինի արտահերտ, լինի հերթական, կարևոր չի, որ այո, կարևոր չի։ Եվ հերթականն է մոտենում, եւ արտահերտի հավանականությունն է պահպանվում։ Տեսեք, երկրում իրականում գործ չի արվում ռազմավարական առումով։ Դրա համար պետք է ապահովել քարոշչություն։
Եվ քանի որ բոլոր ոլորտներում մենք ունենք տապալումներ, դրա համար պետք է ստեղծվել ինչ-որ տեսարաններ, հա? Պարզ է, որ Նիկոլ Փաշինյանը ոչ մեկին չի ասելու, որ Աշնանը լինելու են ընտրություններ, որտեղ ինքը չի թողնելու որևէ մեկը հասցնի պատրաստվել, միայն ինքը պետք է պատրաստ լինի, և ինքը շատ լավ պատրաստվում է, թե Աշնանն է պատրաստվում, թե 26-ին է պատրաստվում, դա չեմ կարող ասել, բայց շատ ակտիվորեն պատրաստվում է, ինչը նորմալ է։ Եթե նույնը ընդդիմությունը անի, ինչու՞ չի անի։ Որ ընդդիմությունը։ Խորհրդանական։ Այնքան ընդդիմություն կա, որոնցից մեկը դուք եք նաև, մի որը պետք է ինչ է։ Այո, ընդդիմությունը խնդիր ունի եւ նախաձեռնողականություն չունի, եւ նաեւ շատ հարցերի պատասխաններ չունի ընդդիմությունը։ Եթե օրինակ ուզում ես գնալ ինչ-որ մարդկանց խմբի հետ հանդիպել, մարդիկ քեզ հարցեր են տալի եւ դու պետք է ունենաս այդ հարցերի պատասխանները։ Իսկ մեր ընդդիմությունը չունի այդ հարցերի պատասխանները։ Մեր ընդդիմությունը բսկտված է, պառակտված է, այո, փչացած է եւ բայց իհարկե սա չի նշանակում, որ այս վակումը, ընդդիմադիր քաղաքական օրակարգի, նորմալ օրակարգի վակումը չի լրացվելու, որտեղ ազատ տեղը բաց չի մնում հաստատ։ Հակառակը, ես դիտարկում եմ, որ սա ես կարծում եմ, որ սա այնքան է խորանալու եւ լճանալու, որ ինքը սկիզբ է տալու մի ավելի լավ բանի։ Ես դրան հավատում եմ։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։